Բան Արսենյան, ինչ քննարկեցիք Սերժ Սարգսյանի հետ? Հանդիպումը գործնական մթնոլորտում էր անցնում, կուսակցության տեսակետերն էր նախագահը հարցնում ներկայացված փաստաթղթի հետ կապված. Մենք մեր մոտեցումները նախորդ հանդիպման ժամանակ սկզբունքները հնչեցել ենք պարոն Սարգսյանին. Ասել ենք նաև այն մասին, որ մեր կարծիքով ամենակարևոր բանը չի համակարգը, թե ինչ համակարգը երկրում իրականացում կառավարումը. Սակայն նախագահը իր տեսանկյունը, իր տեսակետը հայտնել էր ելելով այն հանգամանքից, որ կա չլուծված խնդիրներ երկրում կիսանախագական համակարգի պարագայում. Հիմա մենք ներկայացրեցինք մեր մոտեցումները արդեն այս փաստաթղթի վերաբերյալ, պայմանավորվեցինք քննարկումների ընթացքում, երբ որ խորհրդանում կլինի փաստաթղթի քննարկում ու կլինի, ասենք, միջանկյալ զեկույցը Վենետիկի հանձնաժողովի, կներկայացնենք մի քանի սկզբունքային հարցերի վերաբերյալ, որը շատ ենք կարևորում։ Պարոն Արսենյան, գաղտնիք չէ, որ դուք սահմանադրական փոփոխությունների հանդեպ ունեիք բացասական վերաբերմունք և ԲՀԿ-ի են թեշ պայքարի թեշ փուլում էլ ասում էիք, եթե նրանք զիջումների գնան, ապա դուրս կգա քաղաքացիությունից, դուք դեմ էիք օգնել։ Նորից ասում եմ, որ մենք նախագահին էլ եմ հնչեցրել, որ մենք չենք կարծում, որ ամենա անհրաժեշտ գործընթացն է, ես չեմ թաքցրել իմ տեսակետը, սակայն եթե երկրում տեղի ունենում այդ գործընթացը, մենք գտնում ենք, որ այդ գործընթացը, եթե տեղի ունենում, դա անխուսափելի ապելի է, ապա պետք է մասնակցել այդ գործընթացին ու ամրագրել այն սկզբունքները, որ մենք մեր համար կարևոր ենք համարում։ Գործընթացը իրականացումը, գնացքը գնացել է արդեն, տեղի չարժվել է, լրիվ այլ քաղաքական իրավիճակ է, երկրում կառավարման մոդելի փոփոխություն է սպասում, եւ կառավարման մոդելի փոփոխության պարագայում մենք ասելի քաղաքացիներ ենք, այդտեղ նաև քաղաքական կուսակցություն ենք եւ չեն գտնում, որ պետք է զերծ մնանք, եթե այդ պրոցեսը գնում է։ Հայաստանի Հանրապետության բնակիչներն են որոշելու, այո ասեն, թե ոչ ասեն այս փոփոխությունների։ Հիմա այս փոփոխությունների այո կամ ոչ ասելու պարագայում, եթե այո են ասում երկրում փոխմակառավարման համակարգը, մենք էլ ուզում ենք, որ ավելի օպտիմալ լինի այդ կառավարման համակարգը, մեր առաջարկներով հանդես են գալի։ Ոչ կասեն, կամ նայն ինչ որ կա։ Հասկացաք, չէ՞։ Դրա համար կա մի քանի սկզբունքային հարց, որի վերաբերյալ պետք է շատ ցենտ ասեմ, էլի լուրջ բան գտնել։ Առաջերտին դա սեփականության պաշտպանվածությունն է, մեր համար շատ կարևոր սկզբունքային հարց է, որ որևէ մեկին չկարողանան զրկել իրենց սեփականությունից առանց դատարանի վճռի, առանց դատարանի որոշման։ Ինչը որ ցենտ ասեմ, համանդրությանս նոր տեքստի մեջ վիճահարույց է։ Այդ հարցը ես նաև բարձրացրեցի, երբ որ այդ քննարկումը տեղի ունենում Վարդանի հետ, հա, Պա Պետրոսյան Վարդան, որը որ համանդրագետ է, խորհրդականի հետ, որը որ Կուտոյանի հետ, որը որ մասնակցում է ակտիվորեն այդ հարցերին, ես իրենց բացատրեցի, որ մեր տեսանկյունից այդտեղ մեր համար բաց կա։ Այդ բացը մենք պետք է կարողանանք ինչ-որ ձև փակել, որ բավարարի, ասենք, օրինակաբար մեզ։ Կարող է բոլորի կամ մեծամասն համար այդ ձևակերպը, որը հիմա կա, ընդունելի է, մեր համար դա ընդունելի չէ, սկզբ այդտեղ մենք խնդիր ունենք։ Խնդիրները կա նաև հետևյալ հարցերում, որ օրինակի համար նոր մոդելի անցնելու դեպքում անցումային դրույթների հետ կապված շատ կարևոր է, որ շատ հստակ գրված լինի, որպեսզի մենք ինքներս մեզ չտանենք, եթե սահմանադրական փոփոխությունները անցնում են ու դա դառնում է Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունը, շատ կարևոր անցումային դրույթներում հստակ ֆիքսված լինի, երբ ինչը որտեղ, որտեղ եթե անցումային դրույթներում հանկարծ որևէ բան խախտվեց, բալանս խախտվեց, դա նշանակում է մենք ինքներս մեզ տարանք համանդրական ճգնաժամի, փակուղի։ Շատ կարևոր է, եւ այդ հարցը ճշգրտման կարիք ունի, որը որ նաեւ մենք կարևորեցինք եւ մասնագետներն էլ համաձայնեցին, որ այո, դա շատ կարևոր է, դրա համար կարևոր է նաեւ այն օրենսդրական փոփոխությունները, որը որ հետո կլինի օրենքներում, որը որ հարմարացվի արտասահմանությանը, որ ժամանակին արվի։ Դա կարևոր խնդիր է, եթե անցավ, կրկնում եմ, եթե Հայաստանի ժողովուրդը բնակիչ ասեց այո ու սա դարձավ մեր գործող համանդրությունը։ Կան խնդիրներ, որոնք որ վերաբերում են նախագահի ընտրության, հա, հանրապետության նախագահի ընտրության ֆորմատին, որտեղ հարցեր կան, տարբեր մոտեցումներ կան, թե ընտրիչների համակարգը, թե ոնց ընտրում ազգային ժողովի, որ քան բանը, պատգամավորների քանակի հարցը, ասենք 2/3 եւ այլն։ Այդ մասերը պահանջում են, ասենք, հիմա մեր քննարկումների ընթացքում մենք, ասենք, մեր դիրքորոշումները կփորձենք ավելի համահունչ դարձնել այն դիրքորոշումների հետ, կամ այն դիրքորոշումները, որով ամրագրած է, համահունչ դարձնել մեր դիրքորոշումների հետ, որը որ մենք ունենք ուսակցության մոտեցումների հետ։
մեծ իմաստով, հա, մեծ իմաստով, ասենք սա տեխնիկական բաների մասն է խոսում, որտեղ հանրապետության նախագահի երկու այս մեր հանդիպումներից հետո մեր այդ սկզբունքային, հա, այն առարկությունը, որ մենք ասում ենք, չենք ոչ եւ այլն, մենք արդեն հա, մենք հանում ենք այդ սկզբունքային առարկությունը մի պարզ պատճառով, որ ասենք մենք թեզ հնչեց էլի, որ ասենք մենք մի պրիզմայի մեջով ենք նայում իրականության, հանրապետության նախագահը այլ պրիզմայի։ Հիմա մենք այս պահին ընդունեցինք հանրապետության նախագահի այդ պրիզմայով նայելու իրավունքը։ Պարոն Արսենյան, դուք որ, շատ կտրուկ եք այդ փոփոխությունը։ Տեսեք, ասենք մենք մեր տեսանկյունից ենք նայում, մենք նայում ենք քաղաքական այն հարթությունից, որի վրա գործում ենք, այդ մինչև Փետրվարյան հայտնի իրադարձությունը, մենք գործում ենք մի հարթություն, որ մենք մեր մեջ, հա, ակումուլացիա ենք անում հանրային դժգոհությունը։ Հանրային դժգոհության քաղաքական դրսևորումն ենք մենք բերում, ասենք ասեմ, քաղաքական հարթակ։ Հանրության դժգոհությունը քաղաքական միավորով բերում ենք քաղաքական հարթակ։ Երկրում այդ պրոցեսը ձախողվեց, այսպես ասենք։ Քաղաքական միավորը կամ քաղաքական միավորի ինչ-որ մի մաս, հա, ցույց տվեց, որ ինքը, ասենք ասեմ, չդիմացավ այդ գործընթացը իրականացնելուն եւ տեղի ունեցավ քաղաքական որոշակի վերադասավորում, չասեմ նաեւ որ քաղաքական որոշակի պարալիզացիա, հա, այսինքն քաղաքական կուսակցության կողմից այդ պրոցեսը անտեսվեց արդեն Փետրվարյան իրադարձությունը։ Այսինքն մինչև նորից հասնի այդ պահին, երբ որ քաղաքական կուսակցությունը հանրային դժգոհությունը քաղաքական միավորի միջոցով կհանեն ու կդարձնեն հասարակության օրակարգի համար մեկ հարց, դա կլինի անխուսափելի, դա հասկանում եք, բայց ոչով չի լինելու դա, որտեղ այդ ոչը, հա, այդ պրոցեսը չի, հանրային դժգոհությունը չի հանում, դնում քաղաքական հարթակին, այո, որտեղ եթե հանրային դժգոհությունը հանելու խնդիրը, ուրեմն ժողովուրդը կասի ոչ, ինքը իրա ոչը պարզապես կասի, կոնվերտացիան դա պետք է չլի, քաղաքական միավորի գործունեությունը պետք է առաջերտին ուղղված լինի քաղաքական մանդատ տված էլեմենտի շարի սպասարկմանը, քաղաքական մանդատը տվել է ժողովուրդը, ժողովուրդը եթե կասի ոչ, ուրեմն մենք ասենք եղա, մենք ընդունենք այդ ոչը։ Այսինքն դուք չեք ընդունում այն ոչի ճակատը, որը ձևավորում է այդ բևեռը ընդեմ համանդրական փոփոխությունների։ Եթե իրանք այդ ոչի ճակատը ձևավորել են նրա համար, որ ասենք ընդհանրապես ասեմ ոչ, հա, որովհետև ասենք թողանեն, թողանեն, մենք այդ պրոցեսի մասնակից չենք, որովհետև եթե իրանք ուզում էին ասենք հանրության, հասարակության, քաղաքացիների համար իրանց քաղաքական ռեսուրսը օգտագործեն դերական իմաստով, հա, դերական պոզիտիվ իմաստով, ու կար այն մասնակցեին, որտեվ այս պրոցեսը կա, այս գնացքը գնում է, վաղը, որ ասենք իրանց ոչը, ասենց ասեմ, դառնա ոչ արդյունավետ, այսինքն ասենք եթե հանրակավեով անցավ, հա, իրանց ոչը դառնում է ոչ արդյունավետ, չէ, մնում է միայն ոչ, մնում է պատմության մեջ, ունենում են գործող սահմանդություն, որտեղ իրանք ոչ մի մասնակցություն չեն ունեցել։ Ուզում եմ հասկանալ հետեւյալը, սա ոչ Սերժ Սարգսյանի, ոչ հանրապետական կուսակ, ոչ էլ իշխանության սիրաշահելու կամ համակերպելու համոզման դες բան չէ, ուզում ճիշտ հասկանաք։ Հա, մենք կարանք մեր համար հագիս գնանք տունը, նստենք, ասենք ժողովուրդ, ոնց ուզում եք, այնպես արեք։ Նախագահին էլ ասացի ես մեր զրույցի ժամանակ, մենք չենք կարողանում ասենք բարեկեցիկ դարձնել մարդկանց կյանքը։ Տեսեք, չեք կարում, բայց գոնե կարող ենք ասենք այդ բարեկեցության խնդիրը, որը այսօր չենք կարողանում լուծել, ասենք հնան մեծանա, աշխատատեղերը ավելանան, մարդկանց ստացած աշխատավարձերը բարձրանան, մարդկանց ստացած եկամուտները ավելան, մենք կարող ենք կարողանանք մարդկանց համար ապրելը կոմֆորտի լինի։ Որը այս նախագիծը երաշխավորում է։ Չեմ կարա ասեմ, մենք կփորձենք, այս նախագիծը եթե անցավ, մենք պետք է փորձի ճանապարհով հասկանանք, այս նախագիծը երաշխավորես թե չէ։ Ցանկացած դեպքում այս նախագծով ավելանում է քաղաքական կուսակցությունների դերակատարումը եւ կշիռը։ Քաղաքական կուսակցությունների կրկնում եմ, եւ ոչ թե անհատների, եւ ոչ թե այսպես բան, ախպեր, ես եմ ու իմ դեմ խաղ չկայ։ Իսկ բան ասեն, Սերժ Սարգսյանը համոզեց կամ փորձեց ազդել կամ քննարկումներով ձեզ վերեց այդ կարծիքին, որ պետք է ոչ թե ուղակի ոչ ասել, այլ ուղակի ներգրավելու դրական փոփոխություն բերել։ Մենք բանի ինչ-որ մի բանի ֆանատիկ չենք, մենք մտածող մարդիկ ենք, չէ՞։ Ինչ-որ բանի երթում տված մարդիկ չենք, այն ասասիների նման, որ կամ այդ ահաբեկիչների նման, որոնք որ երթվել են իրաց կյանքում այդ ճանապարհը գնում են, քաղաքական գործընթացը, քաղաքական երկխոսության ու կոմպրոմիսների դաշտում, եթե մենք ասենք տրամաբանորեն բացատրում են, որ ասում են այս հարցը մենք սենց ենք տեսնում, մենք կարանք չէ մի պահ մեզ դնենք իրաց տեղը այդ կողմից նայենք, եթե երկրի նախագահը պրոբլեմա տեսնում ասենք իրավասությունների բաշխման մեջ, մենք կարանք մի պահ մեզ թույլ տանք, որ ասենք այդ տեսանկյունից նայել, ասել հա իսկական ես մարդու տեսանկյան մեջ, հա ինքը երբ որ նայում է, այդ պրոբլեմի առկայությունը իսկապես կա,
Տենց ասեմ, թեկուզ թեորետիկ բանով, հա, ինքը կա։ Որտե՞ղ մենք ուրիշ տեղից ենք նայում, կրկնում եմ։ Մենք նայում ենք հասարակության մեջից, տակից ենք նայում։ Մենք նայում ենք մեր աղքատ հարևանների միջավայրից, մենք նայում ենք գործազուրկների միջավայրից, հասկանում եք, որտե՞ղ իրանք են մեզ որպես պատգամավորների դիմում անդատքանտիները առաջ քաշ։ Մենք այդտեղից ենք նայում, ինքը ուրիշ տեղից է նայում։ Ինքն էլ երկի ղեկավարի տեսանկյունից տեսնում եմ, որ իրավասությունը կիրառման դաշտում այստեղ կարող է խնդրեմ առաջանա։ Հիմա ինչ ասեմ։ Ամեն մարդու խնդիրն է, ինքը իր համար պետք է որոշի։ Ինքը իր համար պետք է որոշի այս համանդրական փոփոխությունները իրան ինչ է տալիս։ Ես կարծում եմ, որ այս համանդրական փոփոխությունները ընդհանրապես հնարավորություն է տալի, ոնց ասեմ, էլի մի քիչ մեր, հա, այս հասարակական քաղաքական դաշտի թեկվածությունը մի քիչ ավելի ցանցանա։ Իսկ ես մեր հանդիպման ասեմ ձեզ, էլի ասեք, գաղտնիք չթողեմ, ասենք հանդիպման մի մասը, ասենք համանդրական այդ քննարկումների ֆորմատից հետո մի մասը սարդից օգտվեցի ու խոսում եմ տտեսան արջև կանգնած խնդիրներից։ Ես նախագահին ասում եմ այն մասին, որ ասենք այն մարդկանցից մեկն է, որը որ հստակ կողմնորոշվածություն ունի ԵՏՄ, ելույթ եմ ունեցել դրա մասին, հրճակել եմ ու ես պետք է բան անեմ, չես պետք է ապացույցներով ցույց տամ, որ ասենք իմ այդ կողմնորոշվածությունը մեր տնտեսության համար իսկապես դրական նշանակություն ունի, պետք է ապացույցներով, օրինակներով ցույց տալ, արդեն աշխատել, ոնց անել, որ ես մեր ձեռնարկությունները, որոնք որ Հայաստանում գործում են, այդ 170 միլիոնան շուկայի դիրքավորվեն այդտեղ, բաներ ունենան, ազդեցություն ունենան արդեն, ժամանակ անցել արդեն, մենք հունվարի 1-ից այդտեղ ենք, չէ, մենք աշխատում ենք, էդ է ասում, որ ասեք պետք է նաև ջանքերը բան անել։ Երկու ձեռքով եւ բանով ասաց, որ ես կողմ եմ եւ աջակցում եմ եւ գտնում եմ, որ կարեւոր հարցադրումը դա։ Արսենյանը կարծիքներ կան, որ այն հուսակցությունները, ովքեր Սերժ Սարգսյանի հետ քննարկման մասնակցության հրավերն ընդունել են, ապա դիրքորոշումը փոխել են, ասում են, որ դա մանդատի երաշխիքներ ստանալու նպատակով է արվել, ինչ կասեք այդ մասին։ Հետագայում խորհրդանում դինել։ Ուզում եմ ասեմ ձեզ մի պարզ բան։ Մանդատը Սերժ Սարգսյանը չի տալիս։ Մանդատը տալիս է Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրողը։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրողը գտնի, որ ասենք օրինակի համար մի հարված աշխատանքային կուսակցության անդամները կամ կուսակցության նախագահը իրանց համար վատ բան արի, հա, թող ասենք իրանց հետևությունները անեն, եթե մենք այդ ընտրություններին կմասնակցենք, թող մեր համար չկվիարկեն։ Որևէ խնդիր չեմ տանում, որտեղ մենք միշտ ապրել ենք մեր կյանքով, միշտ ապրել ենք այն խնդիրները, որը մեր առջև կա, մեզ հուզող առօրյայի, մեզ հուզող տնտեսական, հասարակական, քաղաքացիական խնդիրների շրջանակում սովորական մարդկանց նման։ Այսօր այդ մանդատի լինել կամ չլինելը չեմ կարծում, որ մեր համար վճռորոշ նշանակություն ունի։ Վճռորոշ նշանակություն ունի քո հավատը, քո հույսը, քո աշխարհընկալումը եւ քո հոգին։ Հասնիա, դուք այն մարդկանց եք, ովքեր ծանոթացել են համանդրական փոփոխությունը եւ գիտեն ինչի մասին են քննարկում Սերժ Սարգսյանի հետ։ Այդ համանդրությունը հնարավորություն տալիս է Չարիքի իշխանությանը վերարտադրվելու, ինչպես ասում են ընդդիմադիրները։ Ողջ խնդրումը կայանում է նրանում, որ վերարտադրության մասին ամպագորգոր հայտարարություն անող քաղաքական գործիչները երազում են իրենց վերարտադրվելու մասին։ Ես նրանում խորապես համոզված եմ։ Ինչ վերաբերում է մարդուն, խմի արձանագրենք մի պարզ փաստ։ Նորից կրկնում եմ, ես Սերժ Սարգսյանի փաստաբանը չեմ, երբեք չեմ եղել Սերժ Սարգսյանի փաստաբանը։ Չեմ էլ լինելու, բայց օբյեկտիվ մարդ եմ։ Արձանագրենք մի պարզ, որ Սերժ Սարգսյանը իր գործնեության ընթացքում, իր ծառայողական առաջընթացով հասել է Հայաստանի բարձրագույն պոստին եւ իրացնում է այդ պոստը, ու այդ պոստից ստացած իրավասությունները։ Փաստա, չէ՞, դա, որ իր ծառայողական առաջընթացը Հայաստանում էլ ավելի բարձր պաշտոն չկա։ Այդ պաշտոնին Սերժ Սարգսյանը իր ծառայողական ինտերվել եւ զավթել է նախագահի աթոռը ընտրությունները կերտելով։ Տեսեք, մենք քաղաքական գործնեությամբ զբաղվող սթափ եւ իրատես մարդ եմ։ Ես մեր երկրի քաղաքական գործընթացների մենյուում գտնվող մարդ եմ ու ազգային ժողովում պատգամավորը, որը որ քվեարկում է օրենքներ ընդունելու համար հայտարարություն։ Այսինքն այդ իրական ու իրատեսական քաղաքականության մասնակից եմ։ Հիմա տարբեր բաներ կան, էլի, հիմա սա է մեր իրականությունը, սա է մեր իրականությունը։ Հիմա մենք ինչ պետք է բան անենք, էլի, մեր խնդիրը կայացել է միշտ նրանում, հայ ժողովրդի խնդիրը, որ ինքը իր իրականության վերաբերյալ միշտ իր համար ստեղծել է մի այլ պատկեր, ու այդ պատկերի շրջանակներում խուսափել է իրականության հետ առնչություն ունենալով, հարմար է իրան։ Ես երբեք չեմ խուսափել, ո՞վ իրականությունն է, լավ իրականությունն է, լավ է իշխանության հետ, ո՞վ է իշխանության հետ։ Չեմ խուսափել, ասենք 2008 թվականից մինչև 2011 թվականն է Սերժ Սարգսյանը չեմ շփվել։ Մի պարզ պատճառը, որ ասենք Սերժ Սարգսյանը համաձայն չէր իմ տեսակետին, որ Տիգրան Սարգսյանը վատ վարչապետ է։ Հովիկ Աբրամյանի մասով տեսակետ հայտնեցիք։ Չէ, չեմ հայտնել Հովիկ Աբրամյանի մասով տեսակետ։ Ինչ է, այսինքն իրական իրատեսական բանը, հա, մոտեցումը սա է։ Չգիտեմ, հիմա հասարակության մեջ
տարբեր տեսակի բաներում, ասենք քաղաքացիական շարժումներում, ասենք լրատվական միջավայրերում ձևավորվել է մի հատ ոչ դրական միտում։ Այդ ոչ դրական միտումը ձևավորվել է հատկապես այդ սոցիալական ցանցերի իրանց բան, հա, վիրտուալ ակտիվության հետևանքով։ Ինչ որ մեկը իրանց դուր է գալիս, լավ է, ինչ որ մեկը դուր չի գալի, վատ է, քխա։ Կյանքը տենց չի, սև ու սպիտակ չի, կյանքը բազմագույն է։ Ու պետք է կարողանան մարդիկ իրանց հասարակության մեջ տեսնեն իդեալական մարդ չկա, կա մարդիկ, որոնք ունեն առավելություններ եւ թերություն, տեսնեն մարդկանց առավելությունները, օգտվեն առավելություններից եւ փորձեն մինիմիզացնել թերությունները։ Սա է փոքր։ Նորից ուզում եմ կրկնեմ, լավ կամ վատ համանդրություններ չեն լինում, լավ կամ վատ պետական կառավարման համակարգեր չեն լինում։ Խնդիրը բովանդակային է, թե ոնց է պետական կառավարման համակարգը մոտենում իր պարտականություններին ու իր իրավասություններին։ Ձեր Սարգսյանը հիմա ասում է, որ այս գործող համակարգով, մենք ունենք կիսա խնդիր, կիսա։ Ինքը ասում է, կիսան մենք վերացնում ենք ու անցնում ենք լրիվի պատասխանատվության։ Ձեր Սարգսյանն է ասում, ես իմ տեսակետը մի քիչ առաջ էլ ասացի, ես Ձեր Սարգսյանին ասում եմ, դուք այդ տեսակետը ունենալու իրավունք ունեք, մենք չենք վիճարկում ձեր այդ իրավունքը։ Նաև ասում եմ հետևյալը, որ կիսանախագահական, նախագահական, խորհրդանական կան լավերն էլ, կան վատերն էլ, դրանից չէ, այսինքն մենք նաև ասում եմ, որ բովանդակությունն է պետք փոխել, իշխանության կառավարում իրականացնելու բովանդակությունն է պետք փոխել, նպատակները, մոտիվացիաներն է պետք փոխել, ՉՊՏ իշխանությունը իշխանական պոստում լինելը լինի միայն, ասենք, սեփականության ավելացման գործիք, հասկանում եք, սեփականության, հեղինակության։ Մարդիկ են լինել, պան Արսինյան, ինչ էր աշխիքներ, որ նրանք այլ կերպ կմոտենան։ Տեսեք, Հայաստանում ապրում են միայն ինչ որ մի խումբ, հա, մի ծավալի մարդիկ, ասենք, Հայաստանում ապրում է 3 միլիոն ժողովուրդ, այդ 3 միլիոն ժողովուրդը նույն ժողովուրդը չի փոխվում, նրանց մեջից պետք է գտնես, ու այն մարդը, որ կլինի իշխանություն, թող ինքը, ով կգա իշխանությունում, ժողովուրդը կբերի իշխանություն, թող ինքն էլ ընտրի, ում հետ է ուզում իր գործերը առաջ տանի, ում հետ է ուզում իրականացնի կառավարումը, ում հետ է ուզում իրականացնի պատասխանությունը։ Պարոն Արսենյան, եթե ամփոփենք, Գուրգեն Արսենյանը ԱՅՈ-ի ճակատում է։ Այո։